Դուր չի գալիս էս ամեն ինչը։ Ինչ է դուր չի գալիս ոն։ Դե որ Սյուզին մրետ է ապրում ու չգիտենք թե դեռ ինչքան։ Հող, ինչ ես անում։ Ինչ ա եղել։ Չգիտես որ չի կարելի ուրիշ պայուսակ մտնել։ Ինչի ուրիշ բան կար մեջը։ Ոչ մի բան էլ չկա, ուղղակի չի կարել։ Ոստիկանությունում պիտի մարդ գտնեմ։ Հողա։ Ունենց մարդ, որ Հակոբյան ավակին լավ ճանաչում ա, ու հետն էլ մոտ ա։ Լավ կզանգեմ։ Բժիշկ Դիման, ինչ կասեք։ Էդ ինչ ա նշանակում։ Միակ տարբերակը փախնելն ա։ Ինչ։ Դե հա, ուրիշ տարբերակ ունես։ Թքածում եմ ամեն ինչի վրա, որոշել էի օգտագործել նոր ներս մտնել։ Բայց չարեցի։ Ինչ։ Կարողա որ իրար հետ անեմ։ Գուզես։